անուշ լինի հայրենիքիս ջուրը։ Վահե Հովանիսյանը կասեր իրական Հայաստանի ջուրը։ Յուրաքանչյուր որոշման հիմքում դնել իրական Հայաստանի քաղաքացիների շահերը։ Նաև ֆինանսների նախարարն է լծվել վարչապետի թեզերը տարածելու գործին։ Ազգային ժողովի նիստին բյուջե 2025-ի նախագիծը ներկայացնելիս առաջ է մղում այստեղ հաց, այստեղ կաց բանաձևը։ Ինչն էլ նկատի ունենք այստեղ պետություն, այստեղ հաց, այստեղ հայրենիք, այստեղ կաց բանաձևով։ Նկատի ունեմ, որ Հայաստանը դառնալու է վաստակելու սեփական ստեղծագործական գաղափարները իրացնելու տեղ հայրենիք։ Միշտ չէ կամ ամեն մեկի համար չէ, որ բալասան է հայրենիքի ջուրը։ Խզվում է ֆինանսների նախարարի ձայնը, երբ խոսում է ժողովրդի վճարած հարկ ու տուրքը խնայողաբար խելամտորեն ծախսելու մասին։ Շնորհակալ է Հովանիսյանը բոլորին և իհարկե վարչապետին, որ իմաստնությամբ է օգնել 2025 թվականի բյուջեի նախագիծը մշակելիս։ Վարչապետին և փոխվարչապետերին, ովքեր իրենց իմաստուն առաջնորդությամբ լուծումներ են առաջարկել այն տեղերում, որտեղ դրանք անհնարին էին թվում։ Նախարարը մեկ նախադասությամբ հաջորդ տարվա բյուջեն բնորոշում է այսպես. Մենք բարձրացնում ենք Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, որպիսի կառուցենք դպրոցներ և շեշտակի բարելավենք կրթական համակարգը, ինչը մեր պետության հարատևության գրավականն է։ Այսինքն 2025-ի բյուջեն երկու առաջնահերթություն ունի՝ անվտանգություն և դպրոցաշինություն։ Տպավորություն է, որ կառավարությունը քրտնաջան աշխատում է, ստեղծում է եկամուտներ և կառուցում է դպրոցներն ու մանկապարտեզները, առանց նշելու, որ դա արտաքին պարտքի հաշվին է կատարում և մեր բոլոր սերունդների ու սերին է դա լինելու։ Ավելի քան 12 միլիարդ դոլար պարտք կուտակած Հայաստանի իշխանությունը հպարտությամբ է նշում, թեկուզ նոր պարտքով, բայց պաշտպանությանը մոտ 665 միլիարդ դրամ են հատկացնելու, կրթությանը 363 միլիարդ։ Մնացած ուղություններով, ինչպես ասեցի, արդեն աշխատել ենք խնայողաբար մոտենալ։ Խնայելու են օրինակ թոշակառուների հաշվին։ Եկող տարի թոշակ չի բարձրանա։ Բոլոր հարցերը չեն լուծվում, տոշակները չեն բարձրանում։ Չի ներդրվի նաև առողջապահության պարտադիր ապահովագրությունը, որի առաջին շահառուները տոշակառուներն էին լինելու։ Ըստ նախարարի փող չկա։ Ի սկզբանե հասկանալով խաբել եք հանրությանը, խոստացել եք մի բան, որ չեք անի, թե հիմա նոր հասկացաք, որ հնարավորություն չկա այդ համակարգը ներդնելու։ Մենք կամ պետք է հարկերը բարձրացնենք, կամ պետք է պարտքը ավելացնենք, կամ ծախսերը կառավարենք։ Հիմա դուք ո՞րն եք առաջարկում։ Ընդդիմությունն առաջարկում է իշխանությանը տնտեսել առաջին հերթին պարգևավճարների և վոյաժների հաշվին, ի վերջո հեռանալ, փակելով ժողովրդին թալանելու Փաշինյանական էջը։ Կառավարությունը կրճատում է պետական կառավարման համակարգի ծախսերի 4%-ը, արդեն իսկ վկայում է, որ մենք չենք խուսափում դուրս գալ մեր հարմարավետության գոտուց։ Վահե Հովանիսյանը օրեր առաջ է դժգոհել իր 1.5 միլիոն դրամ աշխատավարձից, թե չարչարանքն ու ստացածը համարժեք չեն։ Ինչպես իմ սիրելի ֆիլմի հերոսներից մեկն է ասում, չէի ասի, որ ամեն օր իմ աշխատավար գնալը սխրանք է, սակայն ինչ-որ հերոսական բան դրանում այնուամենայնիվ կա։ Այո, ըստ Հովանիսյանի, հերոս են նաև այն մարդիկ, որոնք իրենց միլիոնանոց աշխատավարձերը թողնում են մասնավոր ընկերություններում մի քանի 100,000 դրամով ծառայում պետությանը, հարկ վճարում։ Պան Հովանիսյան, հարկ վճարելը պարտականություն է, պարտականություն։ Երբ հասկացաք, որ տաքուկ աշխատասենյակում նստած աշխատողը և սահմանի վրա շոքին ու սառնամանիքին կանգնած զինվորը նույն հերոսն են, ֆինանսների նախարարին հարցնում է ընդդիմադիր պատգամավորը։ Ես կարծում եմ, որ հերոսությունը կապված է անձնազոհության հետ և կախված է, այսինքն տաք սենյակում նստելը չի նշանակում անձնազոհություն չունենալ։ Այստեղ ինչ անձնազոհության մասին է խոսքը։ Անձնազոհությունը կամավոր մարտի դաշտ գնալն է։ Միևնույն է, ընդդիմադիրների համար հերոս չեն ոչ Վահե Հովանիսյանը, ոչ էլ քաղավիացիայի նախկին ղեկավար Տաթևիկ Ռևազյանը։ Նա էլ էր ասում, հանուն Հայաստանի միլիոններից է հրաժարվել։ Բայց ով այլանդակեց Հայաստանի ավիացիան, որ մինչև հիմա չէ կարողանում իրակցած փոսից անել։
Փաշինյանական իշխանությունը փոստն է գցել ամեն բան, այդ թվում Հայաստանի տնտեսությունը, աշխատաշուկան, շարունակում է ընդդիմադիր պատգամավորը։ Ասում էիք, աշխատատեղեր են ստեղծվել։ Հայաստանի իշխանությունը պնդում է, իրենք կապահովեն տնտեսական աճ ու անվտանգության բարձր զգացում ու հետ կպտեն արտագաղթի անիվը։ Միգուցե թողեք այդ պատմության անիվը այնպես նորմալ գնա, որտեղ ինչքան փորձում եք շրջեք, այդքան ավելի վատ է տեղի ունենում։ Քաղաքացին, բիզնեսը առաջին հերթին ուզում է իմանալ, թե ինչ է լինելու հետո, հիշեցնում են ընդդիմադիրները։ Դժվար է կանխատեսել վաղվա օրը, որովհետև այստեղ նստած անվտանգության աշխատակիցներ, անգամ պարոն Փաշինյանի, պարոն Հովանեսյան, մեկ ժամվա կանխատեսելություն չունեն։ Իրանք չգիտեն մի ժամ հետո ինչ է տեղ ունենալու, իրանք հեծանիվը որտեղ են գնալու։ Կարծում եմ, որ կանխատեսելիության խնդիր չկա։ Վարկյաններ անց թիմակից նախարարին հենց ԿՊԱ-ական պատգամավորն է հերքում, նախկին նախարար։ Մենք հիմա ճանապարհի կեսի խաղի կանոն ենք փոխում։ Էլեկտրամոբիլներ գնաց քաղաքացիները վերջերս շատ պատահական են պարզել, որ իրենց մեքենաները ներկրելիս հնարավոր է արտոնությունից չօգտվել։ 2025-ին չի գործելու էլեկտրական շարժիչով 8000 տրանսպորտային միջոց 0% մաքսատուրքով ներմուծելու խոստումը։ Այդ քննարկումները այդ արտոնություն տալու հետ վերաբերյալ այդքան էլ միանշանակ չեն։ Հին բալոնոթ հաշվանքի համակարգում դուք մեր տնտեսության վիճակը 24 թվականին քանի միավոր կտաք։ Շատ դժվար է, ես կարծեմ, որ մենք շատ հեռու ենք մեր երազանքներից, որտեվ անձամբ իմ երազանքները շատ բարձր են։ Սուպեր բարձր Փաշինյանի թիմը Հայաստանին նաև սուպեր համակարգիչ է խոստանում։ Տարեսկզբին արդեն կունենանք տարածաշրջանում նմանը չունեցող սուպեր համակարգիչը։ Արփիս Քեսյան, Հենրիկ Համազասպյան, Նորայր Հակոբյան, Հայլուր։